Դժվար խաղ ստացվեց, իմ կարծիքով արագ գոլ ընդունեցիք ու ծրագրերը լրիվ խառնվեցին, թիմը չկարողացավ երկրորդ խաղակեսում իր ֆուտբոլը խաղալ, հետո ունեցանք պահեր, չօգտագործեցինք և իշխան չէինք օգտագործում պահերը, այդքան ավելի դժվարանում էր խաղը, երկրորդ խաղակեսը ուղղակի չխաղացինք մեր ֆուտբոլը, չստեղծեցինք պահեր, փորձեցինք երկար փոխանցումներով խաղը հետ բերել, բայց դե դա մեր ֆուտբոլը չի ու չստացվեց։ Ես մրցավարության հետ կապված դա իմ գործը չի, թե ասեմ լավը թե վատը, ուրիշ մարդիկ պետք է դա որոշեն։ Երկրորդ խաղը դե եթե այդպես լինի, ուրեմն ամեն խախտումի համար պետք է դեղին քարտ լինի։ Ես չեմ մտածում, որ պետք է ամեն խախտումի համար պահանջել դեղին քարտ։ Այսինքն պետք է թույլ տան պայքարը։ Պետք է թույլ տան պայքարը, իհարկե։ Ամեն խախտումի համար դեղին քարտ չպետք է, պետք է թույլ տան պայքարը, իհարկե։ Եթե հեռանկարային գրող ես կասեցնում, հակագրող ես կասեցնում, կոպիտ խաղ, պարզ է, որ դեղին քարտ լինի, բայց Վանաձորում նրանք ուղղակի ամեն խախտումից հետո դեղին քարտ են պահանջում։ Մարզչական շտաբը վերլուծել է խաղը, կան տակտիկական որոշ փոփոխություններ կլինի։ Մեր հարկում իմ կարծիքով մենք պարտավոր ենք խախտելու։ Ինչի հաշվում։ Պետք է խաղանք մեր ֆուտբոլը, որը մենք խաղում ենք միշտ։ Մարշի ցուցումները լսենք, կարծիքով կստացվի։